Այս ադրբեջանցին տարիներ շարունակ ապրել եւ սովորել է Հայաստանում։ Գիտեք թե ով է նա եւ ինչով է զբաղվում հիմա։ Նուրբլոկ.info-ն գրում է։ Լուսանկարի տղամարդու անունը Շահին է։ Ադրբեջանի ԱԱՑ աշխատակից կոչումով լետենանտ կամ ավակ լետենանտ։ Շահինը մինչեւ 1989 թվականը բնակվել է Հայաստանի Մասիս քաղաքում։ Հաճախել է տեղի դպրոցներից մեկը, մինչեւ 3-րդ դասարան։ Մոտ 40 տարեկան է։ Այժմ բնակվում է Բաքվում։ Աշխատանքին զուգահեռ ունի նաեւ բիզնես շուկայում տաղավարներ, որոնք վարձով է տալիս, վարում է Մերսեդես մակնիշի Եդասի մեքենա։ Սիրում է հայ գրականությունը, Պարուշ Սևակի բանաստեղծությունների սիրահար է, քնից հանես քնաթաթախ, որ բանաստեղծությունն ասես տեղում Կարտասանի։ Պաշտոնի եւ փողի համար պատրաստ է ցանկացածին հաճոյանալու, չունի ոչ մի սրբություն։ Եթե վաղը Հայաստանից առաջարկ ունենա, որ այստեղ ավելի լավ պայմաններ կստեղծեն իր համար, ապա առանց մտածելու կգա Հայաստան։ Ծառայում է Ադրբեջանի իշխանությանը, սակայն չի ընդունում Իլհամ Ալիևին ու նրա ղեկավարությունը։ Պարզապես շատ ադրբեջանցիների նման այլ ելք չունենալով ձայն չի կարողանում հանել։